Հիմի փաշին դիալաժ օրտի մասին մտածա այնել խեղտում են աղջիկ ջան։ Չորս կողմից խեղտում են հարուստները։ Տենում ես չեն թողի որ աշխատի։ Հավատում եք Փաշինյանին դեռ։ Իհարկե հավատում ենք։ Շատ խելոք աշխատող մարդ էր։ Բայց պատերազմ եղավ, այսքան զոհեր ունեցան։ Այի ջան, քո ինքը չէր պատերազմում։ Ինքը մեղավոր չէր, չէ՞։ Բավ էր մեղավոր։ Բայց դե գեներալներ, մարշալներ, սաղ փախան, կորան, գնացին, չթողեցի որ մարդը աշխատեր։ Հիմա պիտի մենք մեր ձայն ամբողջ գյուղով, համայնքով տանք մեր վարչապետին։ Փաշինյանին, որովհետև արտար մարդ է այդ մարդը։ Ոչ թալանչի է, ոչ կաշառակ է։ Բայց իր օրոք պատերազմ եղավ ու հողեր կորցրեցին։ Դե պատերազմը սաղսել գիտենք, գիտակից մարդիկ սաղել հասկանում են, որ պատերազմը մեծ աշխարհակահական խաղեր է եղել։ Ղարաբաղը վերցրեց թուրքը, ռուսը տվեց թուրքին, ընդդեմ Սիրիայից էլ Իդլիբից էլ ինքը փոգեց վերցրեց։ Բայց Իդլիբից ինչի զորքերը քաշեց ռուսփանը Թուրքիան։ Պարզել պարզա, լուբոյ մեկին անգրագետ մարդկանց հարցրեք, պատմեն ինչն է եղել պատճառը։ Ուզում եք, որ նորից Նիկոլը ընտրվի։ Այո։ Կկարողանա կարգի վերել, խելքի վերել այս վիճակը։ Դե եթե մի քիչ ձիկ աշխատի, մի քիչ թույլ աշխատում էլի, ասենք այդ թալանչիներին կարգին չի պատժում։ Լավ որ պատժի։ Չի արել ինքը հետ։ Նիկոլը։ Դե սխալներ էլ կունենա, անսխալական մարդ չկա։ Իրա կողքի մարդիկ դավաճանել են իրան։ Միակ ճիշտ է դա։ Քուր ջան, դու միասին պայքարենք, մեզ մեր ազգը նենց անենք, որ այս վիճակից դուրս գա։ Շատ վատ է վիճակը, շատ վատ։ Երկրի վիճակը։ Այո, իհարկե, իհարկե։ Մեր վիճակն է լավաց։ Ոչ գազ ունենք, ոչ ճամպան ունենք, որ դուրս խոսանք, ոչինչ էլ չկա։ Մի քիչ հարմար չէ տեղս, չէ ամեն ինչը կպատմեմ։ Մեր գյուղը ով է լրնի, մեր գյուղի ճանապարհները էս ամնալու, մենք ոչ մի լավ բան չենք տեսել։ Ով է եղել, այն նախնիներն են, ներկաներն են, հլը մենք ոչ մի լավ բան չենք տեսել։ Այսինքն էս երկու տարվա մեջ էլ ձեր գյուղում բան չի փոխվել։ Չկա, ի՞նչ, ոչ մի փոփոխություն չի եղել։ Այս ճանապարհները ոնց կա, դες մնացել է։ Երեխեքին մանգապարտեզ չկա, այդտենց էլ չկա։ Ի՞նչ, ոչ մի բան չենք տեսել։ Ոչ աշխատատեղ կա, ոչ մի բան, մի հատ դպրոց է։ Երկու տարվա մեջ ոչ մի լավ բան չենք տեսել։ Այս երեխեքին, որ հիմա տանես մի ուրիշ տեղ խաղա հրապարակներ, կարող ասեմ, «Էս ի՞նչ է, այն ի՞նչ է, ոչ մեկ չգիտի այդ ի՞նչ է»։ Խի մի հատ գյուղ է, մի տեղ մի խաղա հրապարակ չներ, ամբողջ գյուղերն եղավ այդ խաղա հրապարակները, ստեղ չկա։ Չեն մտածում այդպես բաներ սարկելու, անելու մասին։ Բան են անում, երեխեքը զարմանում են, թե դա ի՞նչ է։ Պատերազմից էդի հին ղեկավարության կողմից էր, հիմա նորվա գալածողն մեղ չունի։ Այն ժամանակ ինչ արեցին, իրանք դուրս եկան քաշվան մի կողմ, այս մյուսն ընկավ կրակի մեջը։ Հիմա բարտել են այս մեկի վրեն, այս էլ չի կար արդեն, այս ամեն ինչի տակից դուրս գա։ Երիտասարդությունը Արևանն է, իր քա տղա ունի, ամուսինը սաղ արտա գնա աշխատանքի։ Ամբողջ տան հոգս է այս խաշկնոջ վրա։ Բանը կանանցով եք մնացել։ Այո, կանանցով են, ամբողջ դաշտի գործեր, բանի գործերը կանայք են անում։ Կողանում եք գլուխ անել։ Դեստիված պետք է հանենք, բայց ի՞նչ անենք։ Շատ դժվար է։ Դժվարություն։ Բայց դե կյանքը տենց է, ստիպե տենց պետք է լինի։ Բայց մեկ-մեկ հանգիս, չի գլուխները տավելի առանց տղամարդկանց։ Չէ, դենց ո՞նց հանգիստ եղնի, որ եթե տղամարդը տուն չեղնի, տղամարդի կարիքա պահանջ կա տան գործերում, դաշտի բերք ենք տուն բերում խոտ, հնձի ժամանակ, տղամարդու գործ է։